ղեկավար 5-6 նյութ հրապարակում ստատուսով Facebook-ում։ Նա աշխատում է իր ընտրազանգվածի հետ։ Նա շատ լավ գիտի ընտրազանգվածի տաքությունը, երբ բարձրացնի, երբ իջացնի։ Եվ բացի նրանից, որ աշխատում է այդ ընտրազանգվածի հետ, այսօր մենք տեսանք, որ այլևս ինքը սկսել է աշխատել կամ գոնե նոր նարատիվներ մշակել իր բյուրոկրատական համակարգի։ Վարչական ռեսուրսի համար։ Վարչական ռեսուրսի եւ բյուրոկրատական ապարատի համար։ Ի՞նչ է բյուրոկրատական ապարատը։ Դա մասնագիտացված background ունեցող մարդկանց խումբ է, ովքեր որ շատ ավելի ոչ թե կախված են իրենց քաղաքական պատկերացումներից, այլ աշխատանքային պարտականություններից։ Այդ աշխատանքային պարտականությունների պարագայում, երբ որ մոտենում է քաղաքական ընտրության ժամանակահատվածը, նա պետք է վստահ լինի այդ բյուրոկրատական ապարատի ճշգրիտ աշխատանքի վրա։ Եվ այսօրվա համալիրի խնդիրը, որը որ նա փորձում էր լուծել, նա լուծում էր նաև մեկ հարց։ Դա հետևյալն էր, այդ բյուրոկրատական ապարատին վստահություն ներշնչել, որ ինքը հաղթելու է ընտրությունների ժամանակ։